Բարև ձեզ, Արամադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով Սուրիա, Բոլիվիան գոչկն է անվտանգության խորհրդի նիստի, Ռուսաստանը Ամերիկյան Միացյալ Նահանգներին բահիր հրթիռներ հետ ահապեգիչներուն համար, միջազգային իրավունքի ավարտ, հնակետները խումբը այցելած է Բորդասար դեղվին վրա ծանոթանալու իրավիճակին, Գանկեն հերացած է դերսի միգոտորածներու ագանադեսը։ Բոլիվիան խնդրած է վաղոմագի անվտանգության խորհրդի նիստ գումարել Սուրիո թեմրազմական գործողություններու սպառնալիքին առնչությամբ, նշած են դիվանագետները այսօր։ Բոլիվիան, ով երեկ աջակցած է Ռուսաստանին 9 բաստ քվիարկելով խորհուրդ են ներս, Դամասկոսի հարցին գբացատրել է, թե այս հանդիպումը պետք է գայանա թրնփակ, քննարկելու համար վերջին հրեդարական սրացումները Սուրիո առնչությամբ և միագոմանի գործողություններու վտանգը։ Ամերիկյան Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի Սուրիո վրա հրթիռներ ուղարկելու սպառնալիքներուն ի պատասխան Ռուսաստանը Վաշինգտոնին խորհուրդ կտա Սուրիո կառավարության և զինված ուժերուն փոխարեն թիրախավորել ահապեգիչներուն։ Խելացի հրթիռները պետք է թրին ահապեգիչներու, ոչ թե օրինական կառավարության վրա, հայտարարած է Ռուսաստանի արտաքին գործոց նախարար խոսնակ Մարիա Զախարովան։ Թրամփի Ռուսաստանին ուղված սպառնալիք են կարճ ժամանակ անց, որտեղ գսվեր, որ Ռուսաստանը պետք է պատրաստվի Սուրիո մեջ ամերիկյան օդանավային հարվածներուն։ «Պատրաստվի Ռուսաստան, քանի որ լավ, նոր և խելացի հրթիռները վիդիքան», գրած է Թրամփը։ Զախարովան իր հերթին հայտարարած է, որ Ամերիկյան Միացյալ Նահանգների հավանական հարցակումը հնարավոր է, միտված է ապացույցներու վերացման, որպեսզի կանխեն որևէ տեսակ զննումները։ Իրականության մեջ Թրամփի հարցակողական հրեդարաբանությունն ավելի լարեց Մոսկվայի և Վաշինգտոնի հարաբերությունները։ Առաջին գրառում են հետո Թրամփը դեղատրեց բավական դարօրինակ գրառում եւս նշելով, որ երկու կողմերու հարաբերություններն ավելի վատ են, քան սառն պատերազմի դարիներուն։ Հարցին շուրջ Թուրքիան եւս մտահոգություն հայտնեց, ընդգծելով, որ Սուրիո մեջ Ամերիկյան Միացյալ Նահանգների Ռուսաստանն հնարավոր ռազմական փախումը ամբողջ միջին արևելքը գտնան ներքաշել պատերազմի մեջ։ Թիրեմեյսան հրաբարական դեզավալուն հոտվածը, ուր գանտրատարնա քերդերություններուն վարած քաղաքականության եւ այդ քաղաքականության հետևանքով միջազգային իրավունքի ներգայիս վիճակին։ Աննշած է, որ մեծ միջին արևելքի թեմ պատերազմը պետք է ավարտի հաջորդ 6 ամիսներու ընթացքին Ամերիկյան Միացյալ Նահանգների զորքերու թուրսբերմամբ։ Եվ թեր ոչ մեկ ապացույց կա, որ խաղաղություն կհաստատվի այն երկրի մեջ, որ հարցակման ենթարկված է։ Այսօր մենք ականադես կդառնանք, որ միջազգային իրավունքը դուրս կնետվի, այնպես ինչպես հասարակությունը, որ գահայտնվի քաոսի մեջ, երբ իրավունքի բացակայության պատճառով մարդիկ կսկսին հոշոտել իրար։ Նույն դեպքում աշխարհը կդառնա ճակատամարտի դաշտ, երբ հրաժարվում է միջազգային իրավունքից, գրել է նա։ Հնակետ Չխտեմ Կոքսել Շմիթը աշխարհի հնակույն դաջարային համալիրի Բորդասարի բետոնաբացման վերաբերյալ մանրամասները ճշտելու համար այցելած է հնավայր։ Հնագիտական խումբի անդամները անդրադարձած են հնավայրի մեջ տեղի ունեցող շինաշխատանքներուն։ Հնագետներուն կան հանգստացնե հնավայրի տարածքին ձանր մեքենաներու օգտագործումը եւ զբոսաշրջիկներու համար ճանապարհներու բարեկարգման բադրվագով հնավայրի բետոնաբացման աշխատանքներու իրականացումը։ Հնավար այցելած հնագիտական խումբի անդամները գնշեն, որ Բորդասարի ամենահնագույն դաջարային համալիրի պաշտպանության համար որևէ միջոց չէ ցերնարգված։ Հնավայրի պաշտպանության և չվնասելու համար հնակետները գոչ կնեն տարածքի բետոնաբացման աշխատանքներ չիրականացնել։ Անոնք պետք է շատ զգուշորեն դեղաշարժվին պաշտպանվող կոդին մեջ։ Դաջարի տարածքը պետք է առնվի պահպանության տակ և որոշ ժամանակով այն պետք է փակվի զբոսաշրջիկներու համար։ Գյանքեն հերացած է դերսիմի գոդորաձի ագանադես Ալի Եդրշահինը։ Ալի Եդրշահինի հուղարգավորության արարողությունը դեղի ունեցած է Մեյդան գյուղեն։ Անոր հուղարգավորման արարողության ներկա եղած են բատկամավորներ, դարբեր գարիցներու ներկայացուցիչներ։ Ժողովուրդներու ժողովրդավարական գուսակցության բատկամավոր Ալիջան Օնլյուն, ցավակցական խոսք հղելով Դերսիմի ժողովրդին, նշած է, որ Ալի Եդր պետության կողմէ իրականացված հալածանքներու եւ գոտորածներու ականադեսներեն մեկն էր։ «Մենք անգել լսած ենք պետության կողմէ իրականացված հալածանքներու մասին. Մենք դերսիմցիներս իրականացված ճնշումներուն, հալածանքներուն և գոտորածներուն թեմ պետք է դուրս գանք։ Այսօրվա համար այսքանը, մնացեք խաղաղությամբ»։